Ոստիկանությունը շարունակում է թմրանյութերի օկտագորձման եւ անօրինական թմրաշրջանառության դեմ հետևողական պայքարը։ Հերթական դեպքը բացահայտեցին Արմավիրի ոստիկանները։ Փետրվարի 18-ին ժամը 22:30-ի սահմաններում Արմավիրի բաժնի քրեական հետախույզները նորապատ գյուղից իրենց մեքենայով հանդերձ Բերման յենթարկեցին Գյումրի քաղաքի երկու բնակչի, որոնցից մեկը 27+ 26 տարեկան։ 27-հայտագարթու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց 5 փաթեթ մարիհուանայի նման ողզանգված Երեք փաթեթ նմանատիպ զանգված ել ոստիկանները հայտնաբերեցին 26-ի ամյան տղամարդու խոզարկությամբ։ Ավելի ուշ պարզվեց, որ 27-ի ամյան տղամարդը հիշյալ 8 փաթեթ թմրամիջոցը նախնական տվյալներով 64000 դրամով գնել է Այգեշադ յուղի 26-ի ամի բնակչից, եւ փաթեթներից 3-ը տվել գումրեցի ինկերոջը։ Նույն օրը գիշերը Այգեշադ յուղի ծիր մեքենայով հանդերձ ոստիկանության Արմավիրի բաժին Բերման ենթարկվեց նաեւ թմրանյութ նյութեր ու մեջ կասկածվող անձը։ Ն Գործ իրավապահները Բերման ենթարկեցին նաև Արմավիր քաղաքի 29-ամյա մի բնակչի, որին այդեշատսի տղամարդը թմրանյութեր յուրասիրել։ Արմավիրի բնակչի մեքենայզմնության ոստիկանները հայտնաբերեցին սպիտակ թղթեփաթեթով Մարիուանայ նմանվող զանգված եւ ապակե գլանակ ածխածած զանգվածի մնացորդներ։ Դեպքի արդիվ հարուցվեց քրիական գործ։ Թմրանյութ իրածնողը տվեց խոստովանական ցուցմունք ու ձերբակալվեց։ Քրիական գործի շրջանակներում իրավապահները խուզարկություններ կատարեցին Բերման ենթարկված անձանց հաշ ան եւ փաստացի բնակության վայրերում Գյումրիի 26-ամյա տղամարդու հաշվառման հասցեի խոզարկությամբ հայտնաբերվեց 960 հատ տարբեր տեսակի հոկեներ գործունե դեղահաբեր որոնք արգրավվեցին նշանակվել են փորձակնություններ հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով։